Շաբաթ մի անգամ վճռի ենք գալիս։ Բարև ձեզ, Ջորջ։ Բարև ձեզ։ Ջորջ, ես ճիշտ եմ հիշում, այս ճանապարհը գրունտ էր, թե հին ասֆալտ էր։ Գրունտ էր։ Գրունտավոյ։ Հա։ Գրունտավոյ ճանապարհ էր ու եկանք եւ ստեղ հիմա ստացել ենք մի հատ ճանապարհը ցույց տու էլի։ Հեսա կգնանք ու ես շատ կարեւոր եմ համարում, որ մենք Տիկին Անդրեասյան, Բջնի ամրոցը մեր շատ կարեւոր հուշարձաններից է եւ պահպանվածության աստիճանով պարիսպների եւ առանձնահատուկ նշանակություն ունի։ Ուզում եմ, որ մարդիկ տեսնեն, հաղորդակցվեն։ Եվ սա այն դեպքերից է, սիրելի բարեկամներ, երբ որ այստեղ երևում է մեր քաղաքականությունը, մեր ազգային պետական արժեքների պահպանման եւ հանրահռչակման տեսակետից։ Իհարկե, մյուս կողմից ես ցույց տվի պարիսպի հետ կապված, պարիսպի տեսանելիությունը բարձրացնելու համար ինչ ենք արել, բայց հիմա էլ ճանապարհը ցույց տվեք։ Տեսնում եք մոդուլային կենտրոնը։ Հա, տեսա, մոդուլային կենտրոնն էլ տեսա։ Հա, դեռ հələ պատրաստ չի։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան։ Շնորհավոր ձեր ճանապարհը։ Այդ Բջնի, որ ասում ենք ամրոց, ամրոց, բայց իրականում ձեր տան ճամփեն ենք սարքել։ Համաձայնեցան նախորդ տարի են արել։ 110 միլիոն դրամ արժեք հանեց։ Դե կառավարության նիստերում էլ շատ ենք խոսել այս թեմաների մասին, եւ պարսպի մասին, եւ ճանապարհի մասին, մի հատ բարև եմ մարդկանց։ Շնորհավոր ձեր ճանապարհը։ Շատ բարև։ Ահա, հիմի հանգիստ բարձանում եք մինչև բակ բարձանում եք, ճիշտ է հանգիստ։ Ստեղ պետք է իրականում բոլոր պայմանները կան, որ մեծ զբոսաշրջային հոսք է։ Ես ներքև ասեցի, նաև Արագյուղից այդ ճանապարհը տեսաք, ինչ լավ ճանապարհ է ստացվել։ Դե այնտեղ փոքր կտորներ կան, այդ ենթադրում եմ կսարքվի։ Այդքանը մենակ գյուղի խաչմերուկն էր, փաստորեն մի 500 քառակուսի մետր տեղ էր մնացել։ Հա, կենտրոնն էլ հələ պատրաստ չի, հա։ Բջնին բոլոր հիմքեր ունի։ Իհարկե եկեղեցու պատմությունը հիշում եք, որ եկեղեցու պատն էլ էլի վերականգնման համար բյուջեից միջոցներ հատկացրեցինք ու բոլոր հիմքերը կան, որ Բջնին մեր զբոսաշրջային խոշոր կենտրոններից մեկը դառնա, որովհետև ինքը պատմական խոշոր կենտրոն է։ Դե պատրաստ չէ, то պարզ է։ Պատմամշակութային արգելոցի ղեկավար Լորիս Գրիգորյան։ Որ այն ժամանակ եկած։ Ես եմ։ Բա տեսաք, որ ասում եք անենք էս ամեն ինչը, ասում եք չէ, դժվար անեք, ասում եք էլի հիմի։ Ես գիտեմ ով է ասում որ դժվար։ Հումոր եմ անում։ Հումոր եմ անում։ Շատ լավ է ստացվել։ Որ շենքը։ Ա, մոդուլային ինչի՞ է պետք, ամրոց եմ ուզում մտնել։ Մոդուլային որտեղ ասես կա, իսկ ամրոց ոչ բոլոր տեղերը կա։ Բարև ձեզ։ Ահա, Բջնի եկեղեցին նա է։ Բջնի եկեղեցին, որի պատը էլի բյուջեի միջոց, հələ մի հատ նայեք, էլի բնությունը։ Հա, հիշում եմ, հիշում եմ։ Հիշում եմ, այս սենց պարիսպը, հələ մի հատ այս սենց պարիսպը ցույց տու։ Արման, դու էլ նկար էլի պարիսպը։ Ամառը աշակերտները շատ են գալի եկեղեցի ամրոց կապի միջոցով, եթե հնարավոր է այստեղ սալապատվի այդ վատ ճանապարհը։ Գիտեմ, դե աստիճանների խնդիր կա, այն ժամանակ էլ աշակերտների հետ իջանք։ Բան, Եկեղեցի։ Եկեղեցի իջանք, հա։ Դե մի օր էլ մթին կգանք։ Մի օր էլ մթին կգանք։ Բայց մոդուլային կենտրոնում թե սանհանգույցները, թե տոմսի վաճառքի, թե փոքրիկ ադմինիստրատիվ սրճարանային ամեն ինչ պլանավորված է։ Ամրոցի մասին ինչ մեկ-երկու Պահլավունիների ամրոց էր ինքը, Պահլավունիների ժամանակ հիմնական բայց Պահլավունիների այո, բանն է։ Պահլավունիների Վասակոլում Պահլավունի, հետո Գրիգոր Մագիստրոս Պահլավունի, որի ժամանակ կառուցել է եկեղեցին Սուրբ Աստվածածին։ Պահլավունիները հետո մի ճյուղը գնաց բան, չէ՞։ Կիլիկիա գնաց Պահլավունիների մի ճյուղը։ Մի րոպե, ստեղ որտեղ էինք իջնում դեպի Պարիսպ։ Ներքև իջնենք։ Հա։ Բա գնանք Պարիսպի մոտ։ Որ։ Պարիսպի վրա թե ներքև ենք իջնում։ Դե այն բանն էլ կա, բայց մեջով կարանք իջնենք այն։ Դուք իջել եք։ Հա, բա եթե իջել եմ, խիչ։ Ինչի սենց շորերս կարող է բան լինի։ Դե սենց իջնենք էլի։ Դե ընդեից բան չի երևալու։ Գնանք այնց, որ պարիսպը երևա։ Չէ, այնտեղ չի երևալու վիզուալ, ներքևից պետք է նայենք։ Բայց հիմա ստեղ մեր մեջ ասած, ասենք ցանկապատը ինչ իմաստ ունի։ Ստեղ չէ։ Նկատի ես ցանկապատը Հիմա ստեղից այ բանը ցույց տվեք, էլի պարիսպը, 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 ինձ մի ցույց տու, պարիսպը ցույց տու։ Հələ նայեք, ժողովուրդ, բայց մի քանի հատ ծառ է, ինչի չենք կտրել։ Վայ տնաշեններ։ Ասենք, բայց խնդիրը դրված էր պարիսպը բան անել, չէ, տեսադաշտը լրիվ ազատել։ Հիմա եկանք այդ բանի լավ, էս էլ մնա տոներից հետո տրամաբանությունից դուրս չենք գալիս, էլի։ Էս երկու ծառն է կկտրեք։ Պարոն մարզպետ, էս երկու ծառի հարցն էլ լուծեք։ Էն տակից նոր տնկած ծառերի հարցն էլ լուծեք, որ էս են չեղավ, էս աճելու է, 3 տարի հետո դառնալու է նույն պատմությունը։ Դե ժողովուրդ, մի բան անելիս պետք է ամբողջական անել, էլ էս կիսատության տրամաբանությունից հələ նայեք, հələ նայեք ինչ պարիսպներ են։ Հələ նայեք։ Սենց էս պահպանվածության շատ չկա, մեկ է Լոռի բերդն է երևի։ Ամբերդը այդքան, Ամբերդ ինքը, Ամբերդը մասշտաբը ավելի փոքր է։ Սմբատաբերդին է էս աստիճանի պահպանված չի։ Բաղաբերդը էս աստիճանի պահպանված չի։ Բերդկունքը էս աստիճանի պահպանված չի։ Հələ նայեք, հələ ներքևից վերև, էլի։ Ներքևից վերև, որ ամբողջական։ Անպայման եկեք ժողովուրդ, անպայման եկեք Բջնի ամրոցը տեսեք։ Բջնիում էլ մարդիկ եկեղեցին շատ էլի, ինչքան է եկեղեցին, որ թվին է, 1031 1031, էլի հազարամյա։ Բարև ձեզ, մայրիկ ջան։ Ձեր ծառերի հետ ենք կռիվ անում։ Դե բայց այն հները կտրել եք, նորերը տնկել եք, էս էլի աճելու է փակի պարիսպը։ Ախր բերեք ձեր տունը լավ գնով առնենք։ Չեք վաճառում։ Պարիսպին տանք, էլի, ամրոցին տանք։ Տեսեք, օրինակ, խի ա սա ստեղ, հարգելի բարեկամներ։ Օրինակ, ինչի ա սա ստեղ։ Դա չենք կարող իրեն մուտք գործել, որ Ինչի ա ստեղ։ Էս ա կշինախ բան եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Էս չի լինի սենց։ Մենք շնորհակալ ենք։ Հիմա ուզում ենք ընտանիքը, առաջարկում ենք ավելի ճիշտ, ավելի լաւ տեղ տեղափոխվի ապրելու, լաւ գին վճարենք, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև։ Բարև ձեզ։ Էն օրը չգիտեմ, ձեր ամուսինն էր, թե ձեր որդին էր։ Ամուսինս։ Հələ մի հատ ստեղ ցույց տու էլի։ Հիմա հա ծառը խանգարում է, բոլոր ծառերն են ախր խանգարում։ Սենց ախր, սենց հուշարձան Հայաստանում հասկանում եք շատ չկա, շատ չկա։ Եզակի հուշարձան, սենց, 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 տար, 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 տար։ Դուք էլ նկարեք էլի Արման այս բանը։ Ու շարունակությունն է մինչև վերջ տար։ Այսինքն հիմա այնտեղ բանը ում սեփականությունն է, օրինակ, այդ տարածքը, հողը։ Դե բա սենց ո՞նց կլինի, ժողովուրդ ջան։ 20 թվականին, 10 ես գնացի կադաստր, որ նոր է եկել ստեղ։ Հանեցի, տալիս է կադաստրը։ Պարսպից 0.6 մետր, այսինքն 60 սանտիմետրից մինչև 9 մետրը համայնքային հող է։ 60 սանտիմետր։ Հիմա համայնքայինն է։ Ես այտենց կադաստրից եմ թուղթ վերցրել։ Իմ համար, որ ես ճշտեմ։ Չենք լուծել խնդիրը, պարոն մարզպետ, էլի կիսատ պռատ։ Դավիթ, հələ ցույց տու, էլի բանը ցույց տու, պարիսպները ցույց տու։ Էս խողովակները էս ինչ են։ Դե սա հուշարձանի վիճակ չի, հարգելի գործընկերներ։ Ուրեմն սա մի բան են գտել, փլված էլ է գտել են, որ սենյակներ են, նոր բան են գտել, բայց հələ հնագետներ։ Դե ստեղ նորմալ, այնտեղ ժայռերի տակ։ Նորմալ բան արվի, պեղումները արվի, ստեղ այնքան բան կգտնի, ստեղից էր, չէ, որ մուտքը ար։ Այն որ դուք իջաք մինչև ստեղ։ Սենց հուշարձան մենք շատ չունենք, սա վերաբերմունք չի, հարգելի գործընկերներ։ Ամենայն հարգանքով, բայց գնանք։ Հա, եղբայր։ Չենք կարող, էլի պայմանավորվենք։ Էլի պայմանավորվենք, պրտել ենք։ Ավելի շատ պայմանավորվենք։ Ավելի շատ։ Եղբայր, մտածեք, խնդրում եմ։ Ասեք, լսում եմ։ Խնդրում եմ, մտածեք, էլի եկեք, եկեք մի լուծում գտնենք։ Սա եզակի հուշարձան է, հասկանում եք, եզակի։ Շնորհակալ ենք էլի, դրա համար ասում ենք, ինչա, ինչքան պետք է վճարենք։ Ձեր տունը ո՞րն է։ Այդ իրանց հիմնական տունն է։ Որ կտուրը երևում է, այս Էն? Արևայինները որ դրածա, հա։ Էս։ Հա, բայց էս հատվածը գոնե էլի մի տուն տանը բան չասենք։ Պարոն վարչապետ, էսի տուրիստական վայր ենք սարքել։ ՄԱԿ-ի ծրագրով ենք արել։ Էս սենց ասեմ, սաղ կյանքն էս մենք ստե տեր ենք կանգնել, էս պատերը մենք ենք շարել։ Էսի մենք առանց շահախնդիր այս տեսակ ճանապարհը սարքել ենք, որ տուրիստները իջնեն, ման գան, գնան։ Շնորհակալ ենք, եղբայր, բայց հիմա արդեն էս ամեն ինչը հասկանում եք հուշարձանին խանգարում է։ Բայց ասենք մենք ոչ մի բանի այսքան ժամանակ արգելք չենք հանդիսացել։ Արգելքի մասին չի, ընդհանուր տեսքի մասին է։ Հələ որ ինձ հարցնեք, այն շենքը ինչ է։ Այն մեծը։ Մեծը, պարոն վարչապետ, ինքը նախկինում ծառայել է որպես բան, առևտրի կենտրոն, Խորհրդային Միության ժամանակ։ Որ ինձ հարցնեք, այ գերակա շահով այդ շենքները կվերցնենք ու կապամոնտաժենք, որովհետև տեսադաշտին խանգարում է։ Այսինքն ամբողջը պիտի քաղաքաշինությունը ամբողջ պիտի կառուցվի, համայնքը պիտի կառուցվի այս բանի ամրոցի շուրջ։ Այսինքն սա միլիոններ է, որ համայնքին պետքա բերի, բոլորին, բոլորին, բոլորին։ Այսինքն սա համայնքի բարեկեցության եւ հարստության արգասիքն է։ Խնդրում եմ, էլի մտածեք, մի հատ լուծում եկեք գտնենք, շատ եմ խնդրում։ Մեր լուծումը այն է, որ մեր տուն տեղը մնա մեզ։ Դե ձեր տուն տեղը կմնա, ձեր տուն տեղը չի խանգարում։ Այս ներքևի հատվածը։ Ոչ մեկին չենք արգելել, Եղբայր, մենք ձեզ մեղադրանք չունենք։ Մենք ձեզ ոչ մի, բացի խնդրանքից։ Մենք էլ ենք ձեզի խնդրում, 200 տարի մենք այստեղ ապրել ենք, Մենք ձեզ ոչ մի բանում չենք մեղադրում, քավ լիցի, մենք շնորհակալ ենք ձեզ։ Ուղղակի, ասենք, գերակաշան անեք, ինչքան պետք է, ասենք, մենք ճանապարհը տրամադրենք, ու մարդիկ եկան, գան, տուրիստներն էլ ման գան։ Համագործակցեք նախարարության հետ, պարոն վարչապետ։ Համագործակցությունը միշտ լավ բան է, միշտ։ Համագործակցության շատ լավ, շատ լավ։ Այս պարիսպի վրա էլ ամեն մի քար պարանով ինձ վերևից կապել են, իջել եմ ես, հանել եմ, համարակալ եմ, նորից հետ ենք դրել տեղը։ Հա, բայց պետությունն ա վերականգնել, հո դուք չեք վերականգնել։ Եղբայր, մենք ձեզ շնորհակալ ենք, ձեր ազգանունը ի՞նչ ա անում։ Խաչատրյան։ Պարոն Խաչատրյան, մենք ձեզ շնորհակալ ենք, մենք ձեզ մեղադրանք չունենք, մենք ձեզ պրետենզիա չունենք ընդհանրապես։ Գերակաշան հանեք, իրար հետ։ Չէ, չենք կարող հանենք, որովհետև մենք ձեզ չենք նեղացնի, չենք նեղացնի ոչ մի բանով, բայց պետք է սա հասկանում եք, մեր պատմության, մեր պետական ազգային արժեք է, սա Մենք ստեղ ինչ ենք խանգարում։ Տեսադաշտն ա փակվում, եղբայր։ Բա ի՞նչ ա անում։ Ես ներքևից նայելիս փակում ա, այս ծառերն էլ են փակում։ Շատ լավ, կխոսենք, հանգիստ կքննարկենք, կտենանք որտեղ կարանք համագործակցենք, ինչ անենք, որ լավ տրամադրությունով ելնենք բոլորս էլ, ոչ մեկ չնեղանա։ Ես եմ շնորհակալ։ Ես 6 մետր ճանապարհ են տալիս, որ ճեմուղի սարքել, 6 մետր։ Ստեղ։ Ստեղ։ Էս ձեր սեփականությունն ա։ Հա։ Շատ լավ։ Դե կնայենք։ Առանց որևէ մի հատ բան։ Չէ, առանց որևէ չի։ Ու եթե ձեր սեփականությունից պետք է լինի, պետք է վճարենք ու նորմալ գնով վճարենք։ Հարցը տեղ քննարկման թեմա չկա, ոնց կարա ձեր Ասենք մեզ ոչ մի բան պետք չի, բայց թող մեր տարածքը մնա։ Շատ լավ, շնորհակալ ենք։ Այս սենց է Բջնի ամրոցը, մոտավորապես 1000 տարվա պատմությունով։ Բայց իհարկե հուշարձանի վիճակը լավարկելու շատ մեծ ճանապարհ ունենք, բայց այս պահի դրությամբ առնվազն հասանելիության հարցը հիմնականում լուծված է, մնացած հատվածն էլ ընթացած կլուծենք։ Ամեն լավ։ Էկոտուրիզմի եւ ակտիվ տուրիզմի։ Հələ ստե ժայռն էլ ցույց տուր, Դավիթ։ Բնական ամրությունը։ Այսինքն ամրոցը տեղ ընտրելիս նախանձախնդրությամբ ընտրել են։ Հիմա գնանք ճանապարհն էլ ավելի մանրամասն տեսնենք, որպեսզի նաև մարդիկ պատկերացում կազմեն, թե ինչ ենք ստացել։ Նու իհարկե, ինչքան է բուն ամրոցի տարածքը, պարոն տնօրեն։ 2 հեկտարի վրա նայելու շատ բան կա, այնտեղ գաղտնուղի կա, բայց այսօր այդքան բան չենք անի։ Հիմա գնանք։ Եթե բավականին ենթակառուցվածքներ կա մեջը, եթե դա բացվի, շատ ավելի հետաքրքիր։ Շատ լավ, դե դա արդեն գիտնականների գործն է, համոզված եմ կանեն իրենք իրենց գործը։ մեքենաները թող չշարժվեն։ Այ հիմի ստեղից կենտրոնանում ենք ճանապարհի վրա, ճանապարհի վրա նշաններն ենք ցույց տալիս։ Ստեղ ձեզ հրաժեշտ տանք։ Ցտեսություն, դե շնորհակալություն։ Բարև ձեզ։ Դուք եք արել գործը։ Հա։ Բարև ձեզ։ Սենց քայլելով իջնենք, ճանապարհը ցույց տանք, էլի, որտեվ շատ սիրուն ճանապարհ է ստացվել։ Ու այս ամեն ինչը արվել է Բջնի ամրոցի համար եւ Բջնի ամրոցի եւ արվում է։ Նախագիծը կշարունակվի։ Այս բանն էլ կենտրոնն է ցույց տուր։ Դեռ պատրաստ չի, բայց հասցին մինչեւ էսա ինչ Տիկին Անդրեասյան, ինչքան ժամանակում պատրաստ կլինի սա։ Նո մի ամիս, 2 ամիս, հա, մաքսիմում։ Ներսի կահավորման բայց այդտեղ մաքրումից գծանշումը արդեն վնասվել է։ Բարձր տեղ է, Հա։ տեխնիկան քերող տեխնիկայով։ Դե պետք է մտածենք, էլի։ Այ տեսեք, սենց կող, էս ինչ է կոչվում, պարոն Խուդացյան։ Կողային արգելապատնեշներով։ Ջրահեռացում են կառուցել ցանկապատ, հենապատ։ Ահա։ Իսկ ընդհանուր նախորդ տարի Կոտայքի մարզում 47 կիլոմետր ճանապարհային դեպարտամենտով ենք ասֆալտապատում արել, 5.5 միլիարդ դրամ ընդհանուր արժեքով, 60 կիլոմետրից ավել է սուբվենցիա։ Մի եկեղեցի էլ են կողմում կա։ Ամենափոքր գմբեթավոր եկեղեցին է հայ առաքելական եկեղեցիների մեջ։ Հա։ Անունը Սուրբ Սարգիս։ Սուրբ Սարգիս եկեղեցի։ Իսկ հիմնական եկեղեցուն գյուղի ոնց է անունը? Սուրբ Մարիամ Աստվածածին։ Սուրբ Մարիամ Աստվածածին։ Այս կողնակները հենապատը ցույց տվեք, ցանկապատերը ցույց տվեք։ Տիկին Անդրեասյան, ասիկ պատմամշակութային հուշարձանների համար ինչքան ենք, բյուջեն ինչքան է ավելացել, 18 թվի հիշում եք թիվը, թե չէ։ Տոկոսը շատ մեծ է, ավելի քան 500%-ով ենք ավելացրել։ Նախորդ տարի 1.3 միլիարդ դրամ է հատկացվել եւ ընդհանուր առմամբ 18-ից սկսած ավելի քան 3 միլիարդ դրամ հատկացվել է հուշարձանների վերականգնմանը։ Հենապատը, ցանկապատը ցույց տվեք։ Այսինքն միջավայրի փոփոխությունը շատ կարևոր է։ Լավ, այլի թաղամասի ճանապարհ էլ եղավ։ Չէ՞։ Նշանները, գծանշումը։ Հա, մենք վեր այդ անգամ որ եկել ենք, այդ երևի որ թիվն էր, 22 թիվն էր երևի։ Հա, ջիպով հազիվ էինք բարձրանում։ Իսկ հիմա լավ քշողը հեծանիվով էլ կբարձրանա։ Քայլելու է շատ հաճելի։ Ստեղի հենապատն ու ցանկապատն էլ տվեց։ Ձախ կողմինն էլ։ Ու հիմա մենք Ամբերդը վերակառուցում ենք։ Տեսեք, Լոռի բերդում է շատ լայնածավալ աշխատանքներ է իրականացվել։ Հալավ Բերդկունքը, Սյունիքինը Բաղաբերդն էր, Բաղաբերդը պեղումները եւ վերականգնումը ու բանի Լոռու մարզի Կայան բերդի քայլուղին, Այնտեղ հրաշալի հետիոտնային քայլուղի է։ Ոնց որ Նիդերլանդների դեսպանատան հետ համատեղ մենք դա արեցինք։ Ստեղի հենապատերն է։ Հիմա նաև Արուճի ամրոցն են պեղումներ իրականացնում և Արուճի ամրոցը, այո։ Նու Արուճի իջևանատունն էլ շատ կարևոր հուշարձան է։ Բանը, Հորս գյուղի Օրբելյանների էլի շատ կարևոր։ Բարև ձեզ, շնորհավոր ձեր ճանապարհը։ Լավ է, հանգիստ գնում գալիս եք։ Համեմատ շատ լավ է։ Լավ է։ Շնորհակալ ենք այս Ես եմ շնորհակալ։ Լավ է։ Մենակ այս հողի դիմաց որ սենց պատռներ շատ լավ է։ Չէ, այստեղ արդեն քար է, դրա համար չեն կարել։ Բա որովհետև քարն էլ է, չէ, բնական, հա, բայց որոշակի բան ունի։ Կնայենք, կնայենք հետագայում, բայց հենա բան ունի, թափվել է, էլի հողային շերտ կա, որը թափվել է։ Բան կանի, կֆիքսվի, հա։ Հիմնականում քար է, այս հողի շերտը շատ բարակ է։ Դե բա կարևոր է։ Ճանապարհը մի հատ էլ ցույց տվեք, հետո նշանները, բոլոր ճանապարհային նշանը, մայթը, ջրահեռացումը, որը շատ կարևոր է։ Այս բաները, այս որ կա, այսինքն սրանք ջրահեռացման համակարգ են, որ ջուրը գա լցվի, բայց այդտեղ ճիշտ է ասում, ինչ որ մի հատ պետք է հասկանալ ինչ ենք անում։ Ահա, իսկ վերևում արդեն Բջնի ամրոցն է։ Շատ լավ, դե թող մոտենան մեքենաները, շարժվենք։ Ճանապարհային նշաններն էլ բոլորը դրած է։ Եվ այդպես շարունակ։ Շատ լավ, թող գան մեքենաս։ Համայնքի Էլ եք գալու։ Շատ։